Բարիօր, ժամը 14-ի թողարկումը Ազատություն TV-ի եթերը շարունակում է լրատվական կենտրոնը։ Գագիկ Ծառուկյանը, Արթուր Վանեցյանը եւ Դաշնակցությունը միասնական հանրահավաք են նախաձեռնել արդյոք Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է օրակարգում, առայժմ խոսում են միայն հանրային դժգոհության մասին։ Կա իշխանության արձագանքա, այդ ուժերը ժողովրդի աջակցությունը չունեն։ Հեղափոխությունից 2.5 տարի անց իշխանության դեմ դաշինք են կազմում ուժեր, որոնք գործակցել են Փաշինյանի հետ, թե Դաշնակցությունը, թե Ծառուկյանն ու Վանեցյանը, բայց նաեւ նախկինների թիմակիցն են եղել։ Նախորդող երկու տարիների ընթացքում հանրության ամենալայն զանգվածների եւ շերտերի հույսերը այդպես էլ իրականություն չեն դարձել, խոստումներն այդպես էլ կյանքի չեն կոչվել եւ այսօր հանրային օրակարգում կա լայն այսպես հանրային դժգոհություն եւ հանրության ձայնը լսելի դարձնելու նպատակով երեք քաղաքական ուժերը հրավիրում են հանրահավաք։ Հանրահավաքին փորձեք աշխատել հնարավորինս մարդկանց ներգրավենք այդ աշխատանքներին։ Կարծում եք բազմամարդ հանրահավաք կհաջողվի։ Ամսիդին հստակ կասեմ, բազմամարդ կլինի թե ոչ։ Բազմամարդ հանրահավաքը ակնկալում եք թե ոչ։ Կգա հանրահավաքի օրը, կտեսնենք, հա։ Իսկ ո՞րն է օրակարգը, իշխանափոխությունն է։ Իսկ մասին եւս, ինչպես իմ գործընկերները այսօր հայտարարել են, առաջիկա մանրամասն կհայտարարվի։ Դեռ ժամանակ կա։ Իսկ կարծում եք հանրության մեջ իսկապես զուրջ դժգոհություն կա այսօր, որ մարդկանց կբերի այդ դժգոհությունը հրապարակ։ Իսկ դուք չեք տեսնում բողոքի ցույցերը ամենատարբեր ոլորտային խնդիրների հետ կապված այսպես դժգոհությունները կառավարության շենքի դիմաց, Հայաստանի Հանրապետության ամենատարբեր այսպես, հա, գերատեսչությունների դիմաց, երբ քաղաքացիները պարզապես իրենց զայնն են բարձրացնում, իրենց դժգոհությունը, կարծում եմ, որ այնուամենայնիվ, այո, կա հանրության մեջ դժգոհություն։ Իսկ թե ինչպեսին կլինի հանրահավաքը, կարծում եմ, արդեն առաջիկայում դուք ականատեսը կլինի։ Արդյոք բազմամարդ հանրահավաքը դուք ակնկալում թե միանշանակ դատելով բողոքի ակցիաներ իրականացնող մարդկանց քանակներից միանշանակ։ Իսկ ինչ եք կարծում, այդքան մեծ հանրային ժողովություն կա այսօր, որ կարողanak լուրջ մոբիլիզացիա ապահովել այդ երեք քաղաքական ուժերի հերկեկը։ Չլիներ հանրահավաքի գաղափարը։ Ուզում են հանրահավաք անեն, թող անեն։ Չեմ կարծում, որ կհաջողվի հանրային մոբիլիզացիա ապահովել երկու պատճառով, որտեղ առաջինը չեմ կարծում, որ բոլոր խնդիրներով հանդերձ, այդ թվում կորոնավիրուսի համաճարակի առաջացած հանրության շրջանում մեծ դժգոհություն կա, եւ երկրորդն էլ չեմ կարծում, որ նույնիսկ եթե այդպիսի դժգոհություն լիներ հիպոթետիկ, ձեր նշած ուժերն էին, որ պիտի որևէ մեկին մոբիլիզացնեն։ Ընդհանուր առմամբ կարծում եմ այդ երեք ուժերը չեն կարող եւ երբևիցե չեն կարողանալու Հայաստանում որևէ լայն աջակցություն մոբիլիզացնել, եւ դրա պատճառները իրենք կարող են փնտրել իրենց անցյալում, ներկայում եւ այլ տեղերում։ Պարոն Հովինյան, դուք կարծում եք, որ իշխանության հանդեպ այդուհանդերձ կա դժգոհություն իշխանության գործողությունների կառավարման շուրջ, պարզապես այս ուժերն են խնդիրը, որ հաջողություն չի ունենում։ Ոչ, ես բառացիորեն ասացի հետեւյալը. Նախ, ես չեմ կարծում, որ կա հանրային մեծ դժգոհություն, եւ երկրորդը, նույնիսկ եթե այդպիսի դժգոհություն լիներ, այս ուժերը չէ, որ պիտի որևէ դժգոհություն մոբիլիզացնեն։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը որոշել է կալանավորել Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանին, տեղեկացնում է գլխավոր դատախազությունը։ Նախկին նախագահ Սերժ Սարգսյանի փեսա Մինասյանը մեղադրվում է ապօրինի հարստացման, հայտարարագրում կեղծ տվյալներ ներկայացնելու եւ ապօրինի գույքն օրինականացնելու համար։ Մինասյանին կալանավորելու որոշումը հերակա է կայացվել, նա արդեն տևական ժամանակ հետախուզման մեջ է եւ իր դեմ հարուցված գործը քաղաքական հետապնդում է որակում։ Մի քանի շաբաթվա դրական դինամիկայից հետո կորոնավիրուսի տարածման տեմպերը նորից մեծացել են, այսօր արդեն տոկոսային առումով կրկնակի շատ վարակագիր է հայտնաբերվել 14%։ Վիճակի վատ տարածման կանխատեսումներ հնչում էին, բացվել են դպրոցները, եղանակների հետ մարդիկ տեղափոխվում են փակ տարածքներ։ Այս ֆոնին վերանայվում են նաև տնտեսական կանխատեսումները, որոնք առանձին էլ դրական չէին։
Կառավարությունն այլևս ընդունում է, որ Հայաստանը տարին կամփոփի ավելի քան 2% տնտեսական անկմամբ։ 3 երեկոյան ազատության այդ զրույցում ասաց ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը։ Գործադիրը փաստորեն վատացրել է 2020 թվականի տնտեսական զարգացումների մասին իր գնահատականը, որովհետև դեռ ապրիլին նույն Ջանջուղազյանը կառավարության նիստում խոսում էր, որ տարին Հայաստանը կամփոփի 2% տնտեսական անկմամբ։ Ճիշտ է, ֆինանսների նախարարը 3 հրաժարվեց կոնկրետացնել, թե ասելով ավելի քան 2% տնտեսական անկում ինչ թվի մասին է խոսքը։ Գառնանը, դուք կառավարության նիստում ասացիք, որ մոտ 2% տնտեսական անկում է կառավարությունը կանխատեսում, բայց ակնհայտ է, որ կարծես թե ավելի շատ է լինելու։ Նոր թիվ կա կառավարությունում շրջանառվող տնտեսական անկումը, որքան կլինի այս տարի։ Ես միայն այդ չասացի, Գառնանը, որ 2% կլինի։ Ես ասացի, որ մենք քննարկել ենք տարբեր սցենարներ եւ նախընտրելի ենք համարել այն, ինչը ներկայացվել է որպես ազգային ժողովի կողմից օրենսդրական նախաձեռնության հիմնավորում։ Հիշում եք, որ այդ ներկայացնելիս էլ ես ասել եմ, որ անորոշության ներկապահին արկա աստիճանին համահունչ կանխատեսում է սա։ Այդ ժամանակ հայտներ դեռևս ապրիլյան կանխատեսումները, որոնք համաշխարհային տնտեսության վերաբերյալ արվել էին միջազգային ֆինանսական ներդրումից միջազգային հենակարող կազմակերպությունների կողմից, բայց հունիսին դուք գիտեք, որ հրապարակվեցին այլևս կանխատեսումներ, որոնք երբեմն ավելի վատն էին, քան ապրիլին հրապարակվածը։ Պես որ այդ 2%-ի մասին քննարկումը, կարծում եմ, պետքա կոմպլեքսի մեջ դիտարկել, իսկ կոմպլեքսի մեջ ինքը ներկայացում էր որպես այս պահին գնահատական։ Կան այլ նաև կանխատեսումներ ներկայում, եւ ինչպես քիչ առաջ ասացի, մենք ոչ հեռու ապագայում, առաջիկա 10 օրվա ընթացքում նախատեսում ենք օրենքով սահմանված կարգով ազգային ժողով ներկայացնել նախագիծը հաջորդ տարվա բյուջեի, որի մեջ կլինի նաեւ դրա համար։ Այս տարվա, այսինքն 2% թվականի, ես հասկանում եմ, բայց այս տարվա դրա մեջ ներառված 2%-ից ավելի շատ է լինելու անկումը։ Համենայն դեպս գնահատականներով, այո, ինչպես եւ այն ժամանակ կանխատեսում էր, որ կարող է ավելի շատ լինել, այնպես որ այդտեղ ոչ մի արտարոց բան, որ կանխատեսումները կարող են վերանայվել, ես ճիշտ ասած չեմ տեսնում։ Թիվ կարող եք ասել, որ առայժմ թույլ տվեք թվից ձեռնպամնալ, որտեղ առաջիկա 10 օրվա ընթացքում դա ներկայացվելու է, այնպես որ քիչ եկեք համբերենք։ Բելարուսում բողոքի ցույցերը չեն մարում, Եվրամիության առանցքային երկրները Լուկաշենկոին չեն ճանաչում նախագահ, այդուհանդերձ պատժամիջոցների հարցում Դաշինքում կոնսենսուս չկա, այլ հարցերի շուրջ տարաձայնությունների պատճառով արևմուտքը համաձայնության չի գալիս նաև Մինսկի խնդրով։ Եվրամիության անդամ պետությունների արտգործնախարարները երկու շաբթի օրը Բրյուսելում կայացած նիստի ընթացքում այդպես էլ չկարողացան ընդհանուր հայտարարի գալ Բելարուսի դեմ պատժամիջոցներ սահմանելու հարցում։ Փակ դռների հետևում ավելի քան 5 ժամ շարունակված քննարկումներից հետո այդ մասին հայտարարեց Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձրագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Նախարարները քննարկեցին պատժամիջոցների թեման և չնայած այն հանգամանքին, որ դրանք սահմանելու հստակ կամքն առկա է, այսօր մենք չկարողացանք այդ հարցի շուրջ համաձայնության գալ։ Դրա համար բոլոր կողմերի համաձայնությունն էր անհրաժեշտ, որն այսօր բացակայում էր, հայտարարում էր Բորելը, նշելով, որ Մինսկի դեմ պատժամիջոցների սահմանմանն ընդդիմացող միայն մեկ պետություն կար՝ Կիպրոսը։ Բելարուսի դեմ պատժամիջոցների կիրառմանը Կիպրոսը սկզբունքորեն դեմ չէ, դրա հետ մեկտեղ Կիպրոսի իշխանությունները պնդում են, որ չեն քվեարկի Մինսկի դեմ պատժամիջոցների փաթեթի օգտին, քանի դեռ նույնատիպ պատժամիջոցներ չեն սահմանվել Թուրքիայի նկատմամբ, հայտարարում էր Բորելը։ Պաշտոնական Նիկոսյան Եվրամիության գործընկերներից պահանջում է կոշտ դիրքորոշում որդեգրել Թուրքիայի նկատմամբ միջերկրական ծովի արևելյան հատվածում ցուցաբերած պահվածքի համար։ Բելարուսի դեմ կոշտ պատժամիջոցների կողմնակից պետությունները երեք խստորեն քննադատում էին Կիպրոսի պահվածքը։ Լատվիայի արտգործնախարար Էդգար Շինկևիչ նորինակ Թվիտերում արված գրառման մեջ Կիպրոսի իշխանությունների գործողությունները մեջբերում պատանդառություն էր որակել, նշելով, որ Եվրամիության անդամ պետությունների մեծամասնության համբերությունը հատում է։ Եվ չնայած Բելարուսի դեմ պատժամիջոցների հարցը դիվանագիտական փակուղում է հայտնվել, Բրյուսելում դեռ հույս ունեն, որ արտգործնախարարների հաջորդ հավաքի ընթացքում ի վերջո կհաջողվի այս հարցում առաջընթաց ապահովել։ Ինձ համար դա արդեն անհատական հանձնառություն է, քանի որ այս խնդրից է մեծապես կախված Եվրամիության հեղինակությունը։ Երկու շաբթի երեկոյան Բրյուսելում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարում էր Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձրագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։
եւ տեսաշարովորվա միջազգային մյուս լուրերը։ Միացյալ Նահանգների պետ քարտուղար Մայք Փոմպեոն գերմանական Bild 13-ին տված հարցազրույցում մեկնաբանել է ԱՄՆ-ի դիրքորոշումը ռուսաստանցի ինդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի թունավորման հետ կապված։ Նա ասել է, թե որևէ հիմքեր չկան ենթադրելու, թե ԱՄՆ-ի կողմից միջոցներ չեն ձեռնարկվի Նավալնիի թունավորման հետ կապված, քանի որ Վաշինգտոնը անթույլատրել է համարում քիմիական զենքի օգտագործումը։ Միացյալ Նահանգները կարձագանքի համաչափ, երբ ամերիկյան կողմի տրամադրության տակ լինեն բոլոր փաստերը։ Նա ասել է, թե Ամերիկան սպասում է քիմիական զենքի արգելման կազմակերպության հետազոտության արդյունքներին, ինչպես նաև սպասում է, որ Ռուսաստանը հետաքննություն վարի, ինչը թույլ կտա պարզելու, ինչպես է տեղի ունեցել Նավալնիի թունավորումը։ Բելարուսի արևմուտքում անցկացվում են ռուս-բելարուսական համատեղ զորավարժություններ։ Ըստ սցենարի, նրանք պաշտպանում են երկրի տարածքային ամբողջականությունը։ Զորավարժություններում ներգրավված է օդուշ, դեսանտային ստորաբաժանումներ, տանկեր, զրահամեքենաներ։ Այս զորավարժությունները կոչվում է սլավոնական եղբայրություն, որոնց նախկինում մասնակցում էր նաև Սերբիան, բայց այս անգամ Սերբիան որոշեց չմասնակցել Բելարուսում անցկացվող զորավարժություններին, հաշվի առնելով երկրի ներքին իրավիճակը։ Սերբիայի պաշտպանության նախարարը ասել էր, թե չմասնակցելու որոշումը ընդունվել է Եվրամիության ճնշման ներքո, իսկ ավելի վաղ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը Facebook-յան գրառմամբ վիրավորել էր Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչին։ Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունների քարոզարշավը շարունակվում է։ Հանրապետական նախագահ Դոնալդ Թրամփի և նրա դեմոկրատ մրցակից Ջո Բայդենի վերջին մեկնաբանությունները վերաբերում են Գերագույն դատարանի կազմին։ Գերագույն դատարանի անդամ Ռութ Գինզբուրգի մահից հետո նրանք տարաձայնություններ ունեն նոր դատավոր նշանակելու ժամկետի հետ կապված։ Ջո Բայդենը գտնում է, որ դատավոր պետք է նշանակել նախագահական ընտրություններից հետո։ Դոնալդ Թրամփը ընդհակառակը հայտարարել է, որ արդեն շաբաթավերջին պատրաստվում է դատավորի թեկնածու առաջադրել։ Այս մասին նա հայտարարել է երկուշաբթի երեկոյան Օհայոյում կայացած հանրահավաքում։ I want them to do that. Իսկ Ջո Բայդենի նախընտրական հանդիպումը անցկացվել է Վիսկոնսին նահանգում։ Այստեղ նա անարդյունավետ է համարել նաև կորոնավիրուսի դեմ պայքարում իշխանությունների քայլերը։ Բայդենի խոսքերով, անցած 6 ամիսների ընթացքում ամերիկացիները պատմության մեջ ունեցել են մարդկային ամենամեծ կորուստները, բայց ցավոք դա դեռ վերջը չէ։ Որքան էլ ահավոր էին անցած 180 օրը, առաջիկա 90 օրը կարող է կրկնակի վատ լինել։ Վիսկոնսինում ասել է նախագահի թեկնածու Ջո Բայդենը. Կալիֆոռնիայում 4 եղանակի պատճառով հրդեհները չեն դադարում։ Ականատեսի նկարահանած այս տեսանյութում հրշեջները փորձում են հանգցնել այրվող դաշտը։ Լոս Անջելեսից հարավ ընկած Սան Գաբրիել շրջանում երկուշաբթի օրը 100,000 ակր տարածք է այրվել։ Կալիֆոռնիայում այս տարի անտառային հրդեհները ռեկորդային մեծ տարածքներ են ընդգրկել, կան զոհեր, հազարավոր մարդիկ տարահանվել են վտանգավոր վայրերից։ Ավստրալիայում փրկարարները, ոստիկանական ուժերը այսօր առավոտից փորձում են փրկել ծանծաղուտում հայտնված ավելի քան 200 կետերի։ Ափնետված տասնյակ կետերի կյանքը չի հաջողվել փրկել, իսկ ծանծաղուտում գտնվողները չեն կարողանում ինքնուրույն լողալ, քանի որ ջրի մակարդակը շատ ցածր է։ Փրկարարները գոտիներով, պարաններով կետերին կապել են նավակներին և միայն այդ ձևով կարողացել են նրանց բաց օվկիանոս հանել։ Փրկարար Նիկ Դեքանն ասում է, որ 25 կետ են փրկել, աշխատանքները շարունակվում են, օրվա ավարտին փրկված կետերի թիվը կարող է ավելանալ։ Երևան վերադառնանք, քիչ անց կշարունակենք մարտի 1-ի գործով դատավարության հեռարձակումը, իսկ լրատվությամբ կհանդիպենք ժամը 16:00-ին։